ու ինֆիլիսոփայանակ սագորն ասել է. Ես իմ կյանքը այսքան հետաքրքիր չէի կարող ապրել, եթե չլինեին կյանքի առասպասները. Ես Ռուբեն Եսայանն եմ, և դուք դիտում եք բացահայտում հաղորդաշարի նոր եթերաշրջանի առաջին հաղորդումը։ Հաճախ մարդիկ հավատում են այն բանին, որ յուրաքանչյուր մարդու կյանքի ընթացքը նախապես գծագրված մի բան է, դեմքերն ու դեպքերը ոչ պատահական։ Այս ամենը ամփոփվում է մեկ բառի մեջ՝ ճակատագիր, ինչը այն իրենից ներկայացնում, և արդյոք այդ երևույթը գոյություն ունի։ Թվականի հունվարի 29-ին Սկետ ավիաընկերության ինքնաթիռներից մեկը, գտնվելով Ալմաաթա քաղաքի օդանավակայանից մոտավորապես 5 կիլոմետր հեռավորության վրա, հանկարծակի կորցրեց կառավարումը և բախվելով գետնին պայթեց։ Միջազգային ավիաընկերությունների մասնագետների համար այդ դեպքը մինչև օրս առասված է մնում, քանի որ ինչպես ցույց էին տվել հետազոտությունները, ինքնաթիռը գտնվում էր տեխնիկապես ծարկին վիճակում և ղեկավարվում էր փորձառու օդաչուի կողմից։ Հետագա ուսումնասիրությունների արդյունքները զարմացրեցին հետազոտողներին։ Պարզվեց, որ թռիչքից մեկ օր առաջ մոտ 30 հոգի ետ էր վերադարձրել թռիչքի տոմսերը։ Թռիչքի պահին ինքնաթիռի 50 նստատեղերից զբաղված էր ընդամենը 16-ը։ Ուսումնասիրելով նախկինում տեղի ունեցած տարբեր ավիավթարների փաստերը, հետազոտողները եկան անհավանական եզրանքման։ Յուրաքանչյուր ավիավթարից առաջ ուղևորների մոտավորապես 15%-ը ետ է վերադարձնում տոմսերը։ Փաստերը ավելի զարմանալի են երկաթուղային փոխադրամիջոցների համար։ Գնացքների մինչև օրս տեղի ունեցած գրեթե բոլոր վթարների ժամանակ լրացված է եղել նստատեղերի միայն 60-ից 65%-ը։ Ինչն է ստիպում մարդկանց չմեկնել մահացու ուղևորության, միթե կարելի է նախապես հասկանալ տվյալ ուղևորությանը սպասվող աղետի մասին։ Թվականին ռուսական Մի-8 տեսակի ուղղաթիռ ռուսազգային հերոս Նիկոլայ Գավրիլովի գլխավորությամբ կատարեց կարելի ասել մի անհնարին ուղևորություն դեպի Անտարկտիդա։ Ռուս հերոսի խոսքերով դա մի մահացու ճանապարհ էր, որը մինչև նրանց անցնելը դեռ ոչ ոքի չէր հաջողվել անցնել ուղղաթիռով։ Մենք այժմ գտնվում ենք Անտարկտիդայի վրա, շուտով վայրեջք կկատարենք։ Թե ինչքան վտանգավոր էր այդ ճանապարհը, Նիկոլայ Գավրիլովը հասկացավ ետդարձի ճանապարհին միայն, երբ հարավային Ամերիկայի Ափերին հասնելու համար մնացել էր ընդամենը 100 կիլոմետր, հանկարծ ուղղաթիռին հարվածեց նրանց ընթացքին հակառակ գնացող հզոր քամի։ Հարվածից հետո ուղղաթիռի արագությունը կտրուկ նվազեց, ազնակազմը հասկացավ, որ ստեղծված իրավիճակից փրկվելն անհնար է, և նրանք շուտով արկատրված վայրեջք կկատարեն սառցապատ ջրերի վրա։ Ես հասկացա, որ այլևս փրկության հույս չկա։ Այդ պատճառով որոշեցի ուղղաթիռը բարձրացնել հնարավորինս բարձր, որպեսզի մենք վերջին անգամ նայենք իրար, ռադիոընդունիչով հայտնենք մեր վերջին խոսքերը և պատրաստենք վախճանի։ Բայց այդ պահին հանկարծ կատարվեց անբացատրելի մի բան։ Ազնակազմը նկատեց, որ փոքրինչ վերև բարձրանալուց հետո քամին միանգամից անհետացավ, ինչը նման տեղանքում ու նման իրավիճակում անհնար էր։ Նիկոլայ Գավրիլովն ասում է, որ մինչև օրս նման երևույթի հետ չի առնչվել և չի կարողանում հասկանալ, թե ինչպես նրան կարողացան ողջ մնալ։ Միգուցե դա ճակատագիր էր։ Իսկ հայտնի դերասան Ալեքսանդր Աբդուլովը հավատում էր, որ իրեն պաշտպանում է իր պահապան հրեշտակը։ Նա ասում էր, որ իր կյանքի ընթացքում հաճախ է նրան վտանգ սպառնացել, և երբ նրա կյանքը մազից կախված է եղել, նա հանկարծակի փրկվել է սպասվող վտանգից։ Դեռ երբ նա երեխա էր,
Բակային խաղերից մեկի ժամանակ նրա վրա նետեցին մի դանակ, որ անցավ գրեթե շոշափելով նրա դեմքի մի հատվածը։ Մեկ անգամ փողոցում փորձեցին նրա վրա լցնել քայքայիչ նյութ։ Մի անծանոթ տղա փողոցում փորձեց նրան հարվածել կացինով, և բացի այս ամենը, դերասանը իր մոտ էր պահում այն ինքնաթիռի տոմսը, որով նա պետք է թռչեր և որը այդպես էլ չկարողացավ հասնել նշանակված վայր։ Ռուսաստանի վաստակավոր դերասան, ազգությամբ հայ Գեորգի Մարտիրոսյանը հիշում է, որ այդ թռիչքի ժամանակ նա Աբդուլովի հետ գտնվում էր նույն ինքնաթիռում, նրանք շտապում էին նկարահանումների։ Մենք մեզ համար նստած էինք ինքնաթիռի մեջ, երբ մեզ մոտեցավ ուղեկցորդուին և հայտնեց, որ այդ ինքնաթիռը փոքրինչ ուշացումով կթրջի, և քանի որ մենք շտապում էինք նկարահանումների, մեր տվյալները փոխանցվել էր մեկ այլ ինքնաթիռ։ Մենք դուրս եկանք այդ ինքնաթիռից և մյուսով ուղևորվեցինք։ Միայն որոշ ժամանակ հետո Աբդուլովն ու Գեորգի Մարտիրոսյանն իմացան, որ այն ինքնաթիռը, որով նրանք պետք է թռչեին, հարվածելով գետնին, պայթել է։ Դեպքերը շատ են, իսկ փաստերը զարմանալի։ Ասում են, որ նման դեպքերում գործի է դրվում մարդու 6-րդ զգայարանը։ Նույնիսկ առանց գիտակցելու զգայարանի ազդեցությունը կարող է սփրկվել սպասվող աղետից, բայց դեպքերի շատերի ժամանակ ուղղակի ստեղծված իրավիճակներն են ստիպել մարդկանց զերծ մնալ սպասվող վտանգից։ Չմոռանանք, որ Արմավի ընկերության A320 ինքնաթիռը 2006 թվականի մայիսի 3-ին Երևան-Սոչի չվերթի ժամանակ ընկավ սևծովը և ինքնաթիռի ողջ անձնակազմը զոհվեց, բայց թռիչքից առաջ որոշ մարդկանց մոտ առաջացած անսպասելի խնդիրները պատճառ հանդիսացան, որպեսզի նրանք չմեկնեն այդ ինքնաթիռով։ Մեկի մոտ ինքնաթիռի տոմսի հետ էր խնդիր առաջանում, մյուսի մոտ ինքնազգացողություններ վատանում, միթե դրանք պատահականություններ են։ Այս ամենը շատ լավ պատկերված է 2015 թվականին նկարահանված հայկական անավարտ թռիչք ֆիլմը։ Ռուսական դոկտոր Ուոթսոն խմբի մեներկիչ Վիկտոր Շեդրովը ինչավորս չի կարողանում բացատրել այն, ինչի իր հետ պատահեց տարիներ առաջ։ Ես այն ժամանակ այնպիսի մարդ էի, ով չէր հավատում Աստծուն կամ նախանշաններին, մինչև ինձ էլ չպատահեց այդ դեպքը։ Երկու թվականին խումբը ուղևորվեց Կրասնոդարի շրջան համերգային շրջագայությունների։ Առաջին օրն այնտեղ անցկացնելուց հետո նրանք պետք է մեկնեին Ստավրոպոլ։ Առավոտյան, երբ բոլորը ներքևում էին, հանկարծ Չեդրովը նկատում է, որ ազնագիրը չի վերցրել։ Նա սկսում է փնտրել և զարմանում է, թե ուր կարող է լինել, չէ՞ որ նախոր գիշեր դրել էր պահարանի վրա։ Փնտրտուկների ընթացքում հանկարծ տան լույսն անջատվում է, Չեդրովը մի պահ շփոթվում է, ներքևից բարձր ձայնով նրան են կանչում, ասելով. «Չեդրով, այդքան երկար ինչ ես անում, առաջին մեքենան, որով պետք է դու գնայիր, արդեն մեկնել է, արագացրու իջիր, մենք մնացինք, որպեսի սպասենք քեզ»։ Քիչ անց վերև է բարձրանում նրանց ռեժիսորը, Չեդրովը բացում է դուռը և հանկարծ լույսը վառվում է։ Չեդրովն ասում է, որ հեռախոսը նույնպես չէր աշխատում, բայց ռեժիսորը հեռախոսը դնում է ականջին և համոզվում, որ ամեն ինչ կարգին է։ Իսկ ամենազարմանալին այն է, որ Չեդրովի ազնագիրը դրված էր հենց մահճակալի կողքի պահարանի վրա։ Ես հիշում եմ, որ ազնագիրը նախորդ գիշեր դրել էի հենց այդտեղ, բայց հավատացնում եմ, ես մի քանի անգամ նայել եմ այդ մասը, այնտեղ ոչինչ չկար, և երբ մեր ռեժիսորը վերև բարձրացավ, հանկարծ ինձ ասաց. «Սա չէ ազնագիրդ, ույր ես ինչը»։ Չեդրովը ուղևորվեց երկրորդ մեքենայով, փորձելով հասնել առաջինին,
Գլխավոր ճանապարհ դուրս գալուց հետո նրանք հանկարծ նկատեցին, որ ճամփեզրին մի շրջված մեքենա կա։ Դա հենց այն մեքենան էր, որով պետք է ուղևորվեր Շեդրովը։ Վթարից այն ամբողջովին վերածվել էր ջարդունի։ Բարեբախտաբար զոհեր չկային, այլ միայն վիրավորներ, բայց այդ պահից սկսած Վիկտոր Շեդրովը մայիսի 4-ը նշում է որպես իր երկրորդ ծննդյան օր։ Ճակատագրի հետ առնչման ամենահայտնի դեպքերից մեկը պատահեց 70-ական թվականներին 22-ամյա մի աղջկա հետ, ով այն ժամանակ աշխատում էր որպես ինքնաթիռների ուղեկցորդուհի։ Նրա հետ տեղի ունեցած դեպքից հետո նրա մասին գրում էին գրեթե բոլոր լրատվամիջոցները։ Բոլորը ապշած էին այն փաստից, որ այդ աղջիկը Վեսնա Վուլովիչը ողջ էր մնացել մի ինքնաթիռի սարսափելի աղետից հետո, որը ընկել էր մոտ 10 կիլոմետր բարձրությունից։ թվականի հունվարի 26-ին սերբիական Սրեմսկա Կամենիցա քաղաքի վրայով թռչող հարավսլավական մի ինքնաթիռ պայթեցվեց ահաբեկիչների կողմից։ Ինքնաթիռը թռչում էր Կոպենհագենից Բելգրադ։ Աղետից հետո մահացան ինքնաթիռում գտնվող բոլոր մարդիկ, ավելի ճիշտ գրեթե բոլորը։ Ես միակն էի, ով ուղղակի հրաշքով ողջ մնաց այդ դեպքից հետո։ Պայթունի պահին ես կորցրեցի գիտակցությունս։ Վեսնա Վուլովիչը մի քանի ամիս գտնվում էր կոմայի մեջ, բայց շուտով գիտակցության եկավ և հասկացավ, որ ողջը մնացել։ Նույնիսկ բժիշկները չէին կարողանում հավատալ, որ աղջիկը, ով ընկել էր 10 կիլոմետր բարձրությունից, չէր զոհվել։ Դա ուղղակի հրաշք էր, բայց կար մի ավելի զարմանալի ու անբացատրելի փաստ, քան դա էր։ Պարզվում է, որ Վեսնա Վուլովիչը հայտնվել էր այդ ինքնաթիռում բոլորովին պատահաբար, իսկ ամենազարմանալին այն է, որ նա փոխարին մեր տվյալ ինքնաթիռի ազնագազմից մի ուղեկցորդու, ում անունն էր Վեսնա Նիկոլիչ։ Պարզվում է, նրանք անվանակիցներ էին և օդանավակայանի աշխատակիցը, ով կազմել էր տվյալ ինքնաթիռի ազնագազմի անվանացուցակը, շփոթելով Վեսնա Վուլովիչի անունը, նրան ներառել էր այդ ինքնաթիռի ազնագազմի մեջ Վեսնա Նիկոլիչի փոխարեն։ Պատմություններն ու դեպքերը չափազանց շատ են և զարմանալի։ Ներկայիս դարաշրջանի զարգացումը հասել է այն մակարդակի, որ ստեղծված նկարահանող սարքերը օգնում են այդ դեպքերը արձանագրել և որպես ապացույց ցուցադրել ամբողջ աշխարհին։ Այժմ ձեզ եմ ներկայացնում մի տեսաշար, որում տեղ գտած պատահարները հավանաբար հեշտ ճակատագրի բացահայտ դրսևորումներն են։ Այս ամենը կարելի է անվանել ուղղակի հրաշք և ուրիշ ոչինչ։ Դիտեք ինքներդ։
Ճակատագիր կոչվածը երբեմն սխալ է ընկալվում մարդկանց կողմից։ Պետք չէ այն ասոցացնել լինող բանը լինելու էր խոսքին բացասական առումով։ Միշտ հիշեք, որ Աստված մեզ տվել է ընտրություն կատարելու հնարավորություն, և հաճախ հենց մենք ենք որոշում մեր ճակատագիրը։ Իսկ վերոնշյալ որոշ դեպքերը և նման հազարավոր դեպքեր, որոնք հավանաբար հենց ճակատագրի դրական դրսևորումներն են, ոչ այլ ինչը, քան աստվածային նախախնամություն։ Կյանքի բոլոր առեցվածները ավելի են հետաքրքրացնում մեր մտածողությունն ու ապրելակերպը։ Յուրաքանչյուր հետևեք ձեր կյանքի առեցվածին և փորձեք այն բացահայտել սեփական ուժերով։ Ձեզ հետ Ռուբեն Եսայանն էր, կհանդիպենք։